Բարի երեկո, օր լրատվական ծրագրի հիմնական թողարկման գլխավոր թեմաներն են։ Շարունակվում է երկրի ղեկավարի այցը Ֆրանսիա։ Բակո Սահակյանը հանդիպում է ունեցել Ֆրանսիա-Արցախ բարեկամության շրջանակի մի շարք անդամների հետ։ Պետական նախարար Արայիկ Հարությունյանն այսօրերին Միացյալ Նահանգներում է Արցախում ներդրումային միջավայրի գրավչությունները հայկական գործարար խորհրդի անդամների հետ հանդիպմանն են ներկայացվել։ Արցախը համահայկական երազանքին մոտեցնելու ևս մեկ քայլ, երկու ժամից կմեկնարկի հեռուստամարաթոն 2017-ը։ Երազանքի և աշխատանքի 3 տասնամյակ, որը պետք է վերհիշել տարաբնույթ միջոցառումներով ու նախաձեռնություններով արժևորել առաջիկա ամիսներին։ Արցախյան շարժման 30-ամյակին ընդառաջ պետական հանձնաժողովի նիստն է կայացել։ Այսօր առավոտյան Հայաստանի Հանրապետության պետական սահմանի հարավարևմտյան հատվածում տեղակայված մարտական դիրքերից մեկի դիմաց միջդիրքային տարածքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայողները հայտնաբերել են ադրբեջանական զինված ուժերի զինծառայողի դիակ։ Ըստ ստացված օպերատիվ հետախուզական տվյալների, վերոնշյալ զինծառայողը հանդիսանում է ադրբեջանի զինված ուժերի կապիտան Վաշտի հրամանատար, ով զորամասում տեղի ունեցած հանցագործությունից հետո դիմել է փախուստի։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունն իր պատրաստակամությունն է հայտնում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ զինծառայողի դին ադրբեջանական կողմին փոխանցելու հարցում։ Դեպքի հետ կապված այլ մանրամասները ճշտվում են։ Իդեպ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն արդեն հաստատել է Հայաստանի Հանրապետության պետական սահմանի հարավարևմտյան հատվածում միջդիրքային տարածքում ադրբեջանական զինուժի զինծառայողի դիակ հայտնաբերելու մասին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունը։ Պաշտպանության բանակի 2017 թվականի մարտական պատրաստության պլանի համաձայն նոյեմբերի 20-ից 23-ը Պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ գեներալ-մայոր Միքայել Արզումանյանի ղեկավարությամբ անց են կացվել գումարտակային մարտավարական զորավարժություններ, որոնց ներգրավվել են կենտրոնական ենթակայության համազորային և տանկային զորամասերի մի շարք ստորաբաժանումներ։ Ինչպես հայտնել են մեր երկրի ռազմական գերատեսչության մամլոցարայությունից, զորավարժության վերջին մարտական հրաձգության փուլին հետևել ու մասնակից և ուսուցանվող կազմին որոշակի մեթոդական ցուցումներ է տվել Արցախի Հանրապետության պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-լեյտենանտ Լևոն Նացականյանը։ Մարտավարական զորավարժությունը թեմատիկ առումով ուներ հարձակողական բովանդակություն։ Ուժեղացված տանկային ստորաբաժանման առջև խնդիր է դրվել տագնապով դուրս գալ կենտրոնացման շրջան, զբաղեցնել կրակային բնագից, կասեցնել մարտական հերթապահություն իրականացնող զորամասի պահպանության տեղամաս մխրճված հակառակորդի հարձակումը և ջախջախելով վերջինիս վերականգնել առաջնագիծը։ Զորավարժության ողջ ընթացքում իրականացվել է անընդհատ ու հստակ ղեկավարում, անձնակազմը գործել է ճշգրիտ, մարտավարական առումով գրագետ, կազմակերպվել է համակողմանի փոխգործակցություն, ինչի արդյունքում ուժեղացված տանկային ստորաբաժանումը գերազանց կատարել իր առջև դրված մարտական խնդիրը կրակային խոցման բարձր արդյունքներով։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը երեկ Ֆրանսիայի ազգային ժողովում հանդիպում է ունեցել Ֆրանսիա-Արցախ բարեկամության շրջանակի մի խումբ անդամների հետ։ Քննարկվել են Ֆրանսիա-Արցախ հարաբերություններին վերաբերող տարբեր հարցեր։ Բակո Սահակյանը շնորհակալություն է հայտնել շրջանակի անդամներին, բարձր գնահատելով նրանց կողմից տարիներ շարունակ իրականացվող մեծ ու կարևոր աշխատանքը։ Պետական նախարար Արայիկ Հարությունյանը աշխատանքային այցով գտնվելով Ամերիկայի Միացյալ Նահանգներում երեկ շարունակել է իր հանդիպումները Կալիֆոռնիայի քաղաքական և գործարար շրջանակների հետ։ Արայիկ Հարությունյանը հանդիպում է ունեցել Կալիֆոռնիայի նահանգային սենատոր Անտոնի Պորտանտինոյի և Գլենդելի քաղաքային խորհրդի անդամ Զարե Սինանյանի հետ։ Հանդիպմանը մասնակցում էին նաև Լոս Անջելեսում Հայաստանի Հանրապետության հյուպատոս Արմելա Շաքարյանը և ԱՄՆ-ում Արցախի Հանրապետության մշտական ներկայացուցիչ Ռոբերտ Ավետիսյանը։ Կողմերը մտքեր են փոխանակել Արցախի և Կալիֆոռնիայի միջև քաղաքական ու տնտեսական փոխգործակցության խորացման հնարավորությունների վերաբերյալ ձեռբերված պայմանավորվածություններ հետագա քայլերի շուրջ։ Պետնախարարը այնուհետև հանդիպել է հայկական գործարար խորհրդի անդամներին, նրանց ներկայացնելով Արցախի տնտեսական ներուժը, ներդրումային գրավչությունն ու վերջին տարիների ձեռքբերումները։ Արայիկ Հարությունյանը շեշտադրել է, որ վերջին 10 տարում Արցախում գրանցվել է տարեկան միջինը 10% ՀՆԱ-ի աճ, ինչն ամուր հիմքեր է ստեղծել ամենաանհամեմատ ավելի մեծ զարգացում արձանագրելու համար։ Արդյունքում Հանրապետությունում աճել է նաև ներդրումային գրավչությունը, պայմաններ ստեղծելով տնտեսական փոխշահավետ նախագծեր իրագործելու ճանապարհին։
Հարությունյանը կարևորել է հատկապես ներկա պայմաններում Սփյուռքը հայ կապիտալի մասնակցությունն Արցախի զարգացման գործում, պատրաստակամություն հայտնելով հնարավորինս բարենպաստ միջավայր ապահովել յուրաքանչյուր ներդրումային ծրագրի համար։ Արայիկ Հարությունյանը հեռուստամարաթոնի նախորդին նաև հարցազրույց հետևել տեղական մի քանի լրատվամիջոցների, անդրադառնալով Հայաստան Հմայկական Հիմնադրամի ծրագրերին, Արցախի սոցիալ-տնտեսական զարգացումներին, ռազմաքաղաքական իրադրությանը և հարակից այլ հարցերի։ Այսօր Երևանի ժամանակով ժամը 22-ից Լոս Անջելեսում կմեկնարկի Հայաստան Հմայկական Հիմնադրամի հեռուստամարաթոն 2017-ը, որն այս տարի կրում է «Բերքառատ Արցախ» խորագիրը։ Ստացված գումարն ուղղվելու է երկու խոշոր ծրագրերի՝ Արցախում խորքային հորերի հորատմանն ու նոր ոռոգման ցանցի կառուցման, ինչպես նաև արևային էներգիայի կայանների տեղադրման առաջին փուլով Ասկերանի շրջանում և Շուշիում։ Նոյեմբերի 15-ից 19-ը Ֆրանսիայում կազմակերպվել է հեռախոսամարաթոն, որին մասնակցել են հիմնադրամի Ֆրանսիայի, Գերմանիայի, Շվեյցարիայի և Հունաստանի տեղական մարմինները։ 4 օր շարունակ հիմնադրամի կամավորները զանգահարում են եվրոպական երկրներում ապրող հայերի ընտանիքներին և կազմակերպություններին, ներկայացնելով հիմնադրամի այսօր կայանալիք հեռուստամարաթոնի «Բերքառատ Արցախ» թեման և նպատակները։ Ավելի քան 9,900 եվրոպահայ ընտանիք և կազմակերպություն միացել է հանգանակություններին և այսպիսով Եվրոպայի հայերի կողմից կատարված ներդրումը հեռուստամարաթոն 2017-ին կկազմի 1,230,000 եվրո։ Հայաստան Հմայկական Հիմնադրամի ամենամյա հեռուստամարաթոնին ընդառաջ հիմնադրամի տեղական մարմինները տարբեր երկրներում կազմակերպել են նմանօրինակ երեկույթներ գումար հավաքագրելու համար։ Նախորդ տարի «Իմ Արցախը» խորագրի ներքո անցկացված հեռուստամարաթոնի ընթացքում հանգանակվել է 15,400,000 ԱՄՆ դոլար։ Այն ուղղվել է Արցախի տուժած բնակավայրերի վերականգնմանը, խաղաղ բնակչության, անվտանգության ու պաշտպանության ուղղված միջոցառումներին Արցախի բազմազավակ ընտանիքների համար առանձնատների կառուցմանը։ Վերհիշենք Արցախում այս տարի հիմնադրամի շնորհիվ տեղի ունեցած հանդիսավոր միջոցառումներից մի քանիսը։ Անցած նոյեմբերից առ այսօր Արցախում բազմաթիվ ծրագրերի մեկնարկ ու ավարտ է նշվել։ Ավելի քան 4 տարի տևած շինարարությունից հետո սեպտեմբերի 1-ին շահագործման հանձնվեց Հայաստանն Արցախին կապող Վարդենիս Մարտակերտ մայրուղին։ Այս ճանապարհը սոսկ տրանսպորտային ենթակառուցված չէ։ Առաջին հերթին այն կարևոր նշանակություն ունի Արցախի Հանրապետության անվտանգության համակարգի հետևողական համապնդման, մեր պաշտպանակության մակարդակի շարունակական բարձրացման տեսանկյունից։ Նույնիսկ անավարտ վիճակում մայրուղին կատարեց այդ կարևորագույն առաքելությունը ապրիլյան պատերազմի ժամանակ, անխափանկապ և ամուր թիկունք ապահովելով ողջ Արցախի Հանրապետության, հատկապես նրա հյուսիսային և արևելյան հատվածների համար։ Ռազմավարական ճանապարհը կառուցվել է Հայաստան Համահայկական Հիմնադրամի, Արցախի և Հայաստանի կառավարությունների համատեղ ֆինանսավորմամբ, ընդհանուր արժեքը 17 միլիարդ դրամ էր։ Չնայած ճանապարհի պաշտոնական բացումն այս տարվա սեպտեմբերին էր, բայց ճանապարհն արդեն շահագործվում էր 3 տարի, իր բարերար ազդեցությունն ունենալով Արցախի սոցիալ-տնտեսական զարգացման գործում, նպաստելով նաև նոր ներդրումների։ Տարվա ընթացքում Արցախի մի շարք բնակավայրեր, համայնքային կենտրոններ և այլ հասարակական նշանակության կառույցներ ունեցան։ Մի շարք գյուղերում նման օբյեկտների շինարարությունը շարունակվում է։ Ընթացքում են ևս շուրջ 10 համայնքային կենտրոնների կառուցումները։ Գյուղերում բավականին մեծ ոգևորություն են առաջացնում հիմնադրամի կրթական նախագծերը։ Առանձնացնենք Նորագյուղի մանկապարտեզի և Սոսի դպրոցի շահագործումն այս տարվա ընթացքում։ Կրթությունը դա մեր նավթն է և մեր գազն է։ Մենք ունենք լուրջ բնական պաշարներ, բայց մենք ունենք բնակչություն։ Մենք ունենք կրթված բնակչություն և մեր պարտքն է ներդրումներ կատարել հենց կրթության մեջ։ Այսօր մենք կատարում ենք ներդրում հույս ունենալով, որ տարիներ անց այս մանկապարտեզից դուրս եկած երեխաները հենց իրենք կկառուցեն նմանատիպ շենքեր այլ գյուղերում, այլ քաղաքներում և սատար կանգնեն իրենց հայրենիքի զարգացմանը։ Ազատագրման 25-ամյակի կապակցությամբ այս տարի լավ նվեր ստացան շուշեցինները։ Տորոնտոյի տեղական մարմնի և Արցախի Հանրապետության կառավարության համաֆինանսավորմամբ բացվեց Շուշիի մշակույթի և երիտասարդության կենտրոնը։
2016-ին տասնյակ ընտանիքներ, որտեղ 5 եւ ավելի երեխաներ են մեծանում, նոր բնակարան ստացան։ Նորամուտեր եղան Արցախի բոլոր շրջաններում, այդ թվում նաեւ վերաբնակեցվող Շահումյանում եւ Քաշաթաղում։ Даже Սարգեյսել է լահովատ աշխատում, հավարտը չէ պրծնալ հազնի։ Իրեք սենյակ ազալա, բայնա կուխնա, զուքարանլո շենքի մաչին լավ։ Հուսով եմ, որ այս մեջ մենք մեծ հաջողություններ կունենանք եւ առաջկա տարիներին ավելի ուրախ եւ ավելի խանդավառ կյանքով կապրենք։ Ես չէի պատկերացնում, որ այդ հին այդ փլատակների միջից դուրս գայի։ Ես չգիտեմ։ Շատ կոյեմ, շատ շնորհակալ եմ։ Մեր կողմից կառուցվող առանձնատները լրիվ կահավորվում են, սանհանգույցնա լրիվ սարքավորումներով ապահովում խոհանոցը, դա մեր բարերարների, հովանավորների ցանկությունն է եւ այդ ծրագիրը կլինի շարունակական։ Այս բոլոր ծրագրերը շարունակություն ունենալու են։ Այս օրերին ալ եւ համայնքային կենտրոններ եւ կրթօջախներ ու բնակարաններ են կառուցվում։ Ամենախոշոր ծրագիրը իրագործվում է Թալիշում։ Հեռուստամարաթոն 2016-ի արդյունքի մի մասն իրացվում է այստեղ բնակարանների, ենթակառուցվածքների, հասարակական նշանակության օբյեկտների տեսքով։ Գումարային արժեքը 891 միլիոն դրամ է։ Ուզում եմ իմ խորին շնորհակալություն հայտնել Հայաստան համահայկական հիմնադրամին, կոնկրետ Կալիֆոռնիայի մեր հայրենակից Անդրանիկ Բաղդասարյանին, որի ամենջապես միջոցները հաշվին իրականացվում են Թալիշի վերանորոգման վերականգնման աշխատանքները։ Հեռուստամարաթոն 2017-ը տեղի է ունենում Բերքարատ Արցախ խորագրով։ Նպատակը Արցախում ոռոգման համակարգերի կառուցումն ու արևային էներգետիկ կայանների տեղադրումն է։ Առաջարկը Բակո Սահակյանը հիմնադրամի հոգավարձությունների խորհրդի նիստում հնչեցրեց։ Մայիսի 27-ին Երևան քաղաքում կայացած Հայաստան համահայկական հիմնադրամի հոգավարձությունների խորհրդի նիստին նախագահը նշել էր, որ ժամանակակից ոռոգման ցանցի կառուցումը նոր ворակ կհաղորդի Արցախի պարենային անվտանգության բարձր մակարդակի ապահովմանը, գյուղատնտեսության զարգացմանը, կնպաստի գյուղական բնակչության բարեկեցության մակարդակի բարձրացմանը, մշտական ու երաշխավորված աշխատատեղեր կապահովի շրջաններում։ Արցախում խորքային հորերի փորման ծրագիրը պետական միջոցներով շարունակվում է արդեն մի քանի տարի։ Բարելահողերի 8-10%-ն է ոռոգվում, որից 1300 հեկտարը մեխանիկական եղանակով, ասում է գյուղատնտեսության փոխնախարար Վիլեն Ավետիսյանը։ Այս պայմաններով հանրապետության տարածքում ունենք շուրջ 45 գործող վերակառուցված, վերանորոգված եւ նոր կառուցված արտեզան ջրհորներ, որոնց տակ ընդգրկված են շուրջ 1300 հեկտար գյուղատեսական նշանակության տարածքներ, որից 630 հեկտարը վարելահողեր են, 410 հեկտարի սահմաններում պտղատու այգիներ եւ 230 հեկտարի սահմաններում խաղողի այգիներ։ Հաշվի առնելով, որ արտեզյան ջրհորերի ջրի արժեքը բավականին բարձր է, պետությունը զուգահեռ նաև էլեկտրաէներգիայի սուբսիդավորման ու ջրախնայողական տեխնոլոգիաների տեղադրման խրախուսման ծրագիր է իրականացնում։ Պետությունը աջակցում է հողօգտագործողներին, իրականացնելով սուբսիդավորման ծրագրեր էլեկտրաէներգիայի, բայց այնուամենայնիվ իհարկե ինքնահոս եղանակով ոռոգող ջրից ահագին տարբերվում է արժեքով արտեզյան ջրհորից ստացված և մատակարարված ջուրը, այդ պատճառով էլ, որպեսզի ավելի նպատակային և արդյունավետ օգտագործվի, առաջնահերթությունը տալիս են կաթիլային համակարգերին։ Համահայկական միջոցներով ծրագրի շարունակումը Արցախում գյուղատնտեսության պատկերը կփոխի։ Նոր այգիներ կհիմնադրվեն, նոր մշակաբույսեր կաճեցվեն, նոր եկամուտ կստեղծվի։ Շեշտ է դրվելու է այն տարածքների վրա, որտեղ ինքնահոս եղանակով հնարավոր չի ոռոգում իրականացնել, և այն տարածքներ, որտեղ նախատեսվում է բազմամյա տնկարկներ, կոնկրետ պտղատու այգիներ և մի շարք գառնանացան կուլտուրաներ։ Հիմնադրամի ծրագրին զուգահեռ պետական միջոցներով խորքային ջրերի օգտագործման ծրագիրը շարունակվելու է։ Պետական բյուջեի նախագծով գումարներ նախատեսվում են։ Հեռուստամարաթոն 2017-ը կմեկնարկի մի քանի ժամ հետո։ Մինչ այդ հայտնի են առաջին նվիրատունները։ Եվրոպահայերը 4-օրյա հեռուստամարաթոնի ընթացքում ավելի քան 1,230,000 եվրո են խոստացել։ 530,000 ամերիկյան դոլար հավաքագրվել է կանադահայ համայնքի կողմից։ Լուսինա Ավանեսյան, Վերջան Հայրապետյան, օր։
Շարունակվում են բյուջե 2018-ի նախագծի խորհրդարանական քննարկումներ այսօր կայացել է ազգային ժողովի պետական իրավական հարցերի ֆինանսա-բյուջետային և տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստը։ 2017-ին կատարված աշխատանքների իսկ ավելի շատ 2018-ի անելքների մասին են խոսել Ստեփանակերտի քաղաքապետն ու շրջվարչակազմի պատասխանատուները։ Ավելի քան 1 միլիարդ 780 միլիոն դրամ բյուջե 2018-ին նախագծով այսքան գումար է նախատեսվում Ստեփանակերտի համար, նախորդ տարվանից պակաս 10 միլիոն դրամով, 40 միլիոնով դոտացիան է կրճատվել, 30 միլիոն դրամով սեփական եկամուտներն են աճել։ Մայրաքաղաքի բյուջեի կառուցվածքում 75%-ը պետական դոտացիան է, 25%-ը սեփական եկամուտները, որոնք տարիների հետ ավելանում են։ 2018-ին ևս աշխատելու են խնայողության և օպտիմալացման տրամաբանության շրջանակներում։ Էդուարդ Աղաբեկյանը Քյանի հարցը մայրաքաղաքի փողոցների ծանրաբեռնվածության մասին է Սուրեն Գրիգորյանը, կենտրոնական փողոցները բեռնաթափելու հեռանկարային ծրագրերի մասին է խոսել։ Սարոյան փողոցը շարունակել եւ երկրորդ դպրոցի մոտով դուրս գալ Տիգրան Մեծ փողոց, որպեսզի ազատամարտիների փողոցը ուրեմն բեռնաթափի։ Մյուս կողմից էլ ուրեմն Թումանյան եւ ազատամարտիների փողոտակապող կամուրջի նախատեսած հետագայում կառուցելու և նաև հիվանդանոցի, մեր հանրապետական հիվանդանոցից դեպի շուկա այդ ճանապարհում նույնպես հետագայում այդ ձորով կամուրջը նախատեսում։ Արսեն Արստամյանը քաղաքի բարեկարգման ծրագրերով է հետաքրքրվել, Ռոմելա Դադայանը սոցիալական ծանրկարծության մեջ հայտնված Ստեփանակերտաբնակ մեկ ընտանիքի բնակարանային հարցն է բարձրացրել։ Քաղաքապետը խոստացել է խնդիրը կլուծվի գործող կարգերի շրջանակներում։ Հանրապետության շրջանների համար 2018-ը բյուջետային կտրուկ փոփոխություններով չի առանձնանա, սակայն նոր զարգացումներ կսկսվեն։ Հիմքեր են պատրաստվելու տեղական ինքնակառավարման ոլորտում սպասվող նորությունների համար։ Այդ առումով գրեթե բոլոր շրջաններում զուգահեռ փոփոխություն են ընդանում։ Սոցապ ոլորդի հարցերով զբավող ստորաբաժանումները շրջվարճակազմերի ենթակայությունից համապատասխան նախարության ենթակայություն կտեղափոխվեն։ Տեղաշարժը արտացոլվել է բոլոր շրջանների բյուջեներում։ Մյուս նորույթը տեղերում նոր կազմակերպությունների հիմնադրումն է, դրանք պետք է համատեղեն ջրային և կոմունալ տնտեսությունների գործառույթները, զբաղվեն նաև շրջանային և համայնքային նշանակություն ունեցող ճանապարհների սպասարկմամբ և կառուցմամբ և մի շարք այլ աշխատանքներով։ Ասկերանում այն կրում է Խաչենշին, Հադրութում Դիզակշին, Մարտունու շրջանում Վարանդաշին անունը։ Շուշիում կազմակերպությունը Վահե Կարապետյան ընկերության հիմքի վրա կձևավորվի։ Քաշաթաղի շրջանում նման ընկերություն ավելի վաղ է ձևավորվել և այսօր որպես դրական օրինակ է ներկայացվում։ Խոսքը Քաշաթաղի ջրամատակարարում ընկերության մասին է։ Քաշաթաղի շրջվարչակազմի ներկայացուցիչը նաև այլ բարի լուրեր ուներ։ Շրջանի դպրոցականների թիվն է շոշափելի աճել, ինչն էլ իր հերթին ծախսերի աճը ենթադրում։ Խորհրդարանականները դեմ չեն։ Պատգամավոր Լեռնիկ Հովանիսյանը գրեթե բոլոր բանախոսներից քաղպաշտպանական միջոցառումների մասին է հարցրել, Հայկ Խանումյանը պետպահոստի հողերից հավաքված վարձավճարների, Դավիթ Իշխանյանը պետական դոտացիայի ըստ շրջանների անարդար բաշխումն է մատնացույցանում և իր հաշվարկները ներկայացնում մեկ շնչի հաշվով տարբեր շրջաններում 6-ից մինչև մոտ 50,000 դրամ։ Ինչու է այսպես, ով պետք է պատասխանի հարցին։ Կրքերը խորհրդանի նախագահն է հանդարտեցնում, իրավիճակը կպարզեցվի ֆինանսական համահարթեցման մասին օրենքի ընդունումից հետո, հաշվի կառնեն նաև տեղական առանձնահատկությունները։ Այս տրամաբանությամբ տարեկան մոտ 2 միլիարդ դրամի շնարարություն է կատարվում Բերդաքաղաքում, մանրամասնում է Շուշիի շրջվարչակազմի ղեկավարը։ 2018-ին էլ քաղաքի բարեկարգումը կշարունակվի, նախագահի հանձնարարականով ներառելով նաև Սուրբ Ղազանչեցոցին հարող շենքերը։ Նիստը համանախագահող Ռուսլան Իսրայելյանը առաջարկուն էր ծախսերի հետ ներկայացնել նաև շրջանների եկամուտները, դա գալիք տարվա համար։ Ժաննա Գալստյանի մեկ այլ հարց գյուղերի դպրոցների այսպես ասած օպտիմալացման հեռանկարին է վերաբերում, հարցի հասցեատերը Քաշաթաղի ներկայացուցիչն է։ Ունենք փորձը դառը, որտեղ դպրոցը փակվել է մեկ տարի հետո, այդ բնակավայրը ամբողջությամբ վերացել է։ Օրինակ, Հերիկի դպրոցը փակվեց մեկ տարի հետո, ընդամենը մեկ ընտանիք էր ապրում, վերաբացեցինք մենք դպրոցը, այսօր 17 ընտանիք է, որոնցից 4-ը 7 և ավելի երեխա ունեցող ընտանիքներ։ 5 տարի առաջ Գողթանիկի դպրոցում 6 աշակերտ էր, եթե մենք գնանք տեղափոխման ճանապարհով, սա ամենահեշտ ճանապարհն էր, բայց այսօր 28 աշակերտ է այդ դպրոցում։ Փաստը արձանագրում, իսկ օպտիմալացնել չօպտիմալացնել երկվության մեջ ընտրությունը խորհրդարանականներին է թողնում։ Այս և այլ հարցեր ավելի մանրամասն կքննարկվեն առաջիկայում, Աշոտ Ղուլյանն է հիշեցնում, որ մոտ ապագայում տեղական ինքնակառավարման ոլորտում նախատեսված բարեփոխումների վերաբերյալ հանրային քննարկումներ են լինելու։ Նորեր Հովսեփյան, Արտավազ Գրիգորյան, օր։
Հետևյալի 20-ի լրանում է Արցախյան շարժման 30-ամյակը հոբելյանական միջոցառումները պատշաճ կազմակերպելու համար Հանրապետության նախագահի հրամանով ձևավորվել է պետական հանձնաժողով, որում ընդգրկված են տարբեր գերատեսչությունների ու զանգվածային լրատվամիջոցների պատասխանատուներ, շրջվարչակազմերի ղեկավարներ, շարժման ակտիվիստներ։ Այսօր հրավիրվել է հանձնաժողովի Անդրանիկ Նիստը։ Հոբելյանական միջոցառումները ընդգրկելու են ողջ հանրապետությունը։ Արցախյան շարժման գաղափարն է վերաիմաստավորվելու։ Հիմնական ուղերձը աջող սերնդին ու արտաքին աշխարհին է ուղղվելու։ 3 ամիս հետո 2018 թվականի փետրվարին լրանում է Ղարաբաղյան շարժման 30-ամյակը։ Առանց վերապահումների Արցախայության ազատագրական պայքարը Ղարաբաղյան շարժումը պետք է համարել մեր ժողովրդի ազգային զարթոնքի մեկնակետը, քաղաքական գլխավոր այն իրադարձությունը, որոնց սկիզբ դարձավ լուրջ վերափոխումների ոչ միայն տարածաշրջանի, այլև ամբողջ աշխարհամասի համար։ Առաջին անգամ չէ, որ մենք պատրաստում ենք Ղարաբաղյան շարժման տոնակատարության, հետևաբար նախորդ հոբելյանական միջոցառումների փորձը պետք է ճիշտ օգտագործել, դրա հետ մեկտեղ պետք է մտածել նոր ժամանակի պահանջներին համապատասխան միջոցառումների մասին։ Հանձնաժողովի անդամները տոնական միջոցառումների կազմակերպման իրենց նկատառումները ներկայացրին, հանդես եկան առաջարկներով։ Շարժման ակտիվիստների մտահոգությունը պատմությունը չկեղծելու կապակցությամբ էր։ Լրատվամիջոցներով անուններ են հնչում, որոնք կապված չեն շարժման ակտիվի հետ։ Նման թյուրիմացություններից խուսափելու համար առաջարկվեց հրապարակվող նյութերը համաձայնեցնել շարժման ակունքներում կանգնած մարդկանց հետ։ Ընդգծվեց կազմակերպող միջոցառումների տեղեկատվական ու դասերակցական նշանակությունը։ Հիմնական ուղերձը 15-ից 30 տարեկաններին ուղված կլինի։ Միջոցառումներ են կազմակերպելու նաև արտերկրում։ Ինչու է կարևոր ինքնորոշման իրավունքը, թիրախում այս հարցն է լինելու։ Արտասահմանյան լրատվամիջոցներով նարավորինս շատ տեղեկատվություն տարածելու ուղղությամբ է աշխատանք տարվելու։ Սփյուռքի կազմակերպությունների հետ բանակցություններ են վարվում միջոցառումները դրսի ռեսուրսներով կազմակերպելու համար։ Լոգոյի մրցույթ է հայտարարվելու, նաև շարադրությունների ու քանդակի մրցույթ կլինի։ Համընդհանուր հավանության արժանացավ հրապարակից տարբեր երկրների հետ հերակապ հաստատելու առաջարկը։ Շրջաններում լուսանկարների ցուցահանդես կկազմակերպվի, գրքեր կհրատարակվեն, շարժման տեսարխիվը ամբողջացնելու անհրաժեշտության մասին խոսվեց։ Միջոցառումների շարքը կմեկնարկի 2018-ի սկզբից ու կշարունակվի ողջ տարվա ընթացքում։ Հիմնականը կլինի փետրվարի 20-ին։ Սա հանրապետական հանձնաժողովի նիստն էր։ Մեկ շաբաթվա ընթացքում հանձնաժողովներ կձևավորվեն նաև շրջաններում, որտեղ կընդգրկվեն նաև տեղի ակտիվիստները։ Մարինե Մկրտչյան, Հայկ Բաբայան, օր։ Ճարտարի համար 5 միջնակարգ դպրոցն այսօր հետ կրելու է Արցախյան ազատամարտի նվիրյալներից մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի ասպետ Հրայր Պողոսյանի անունը։ Կրթուճեղի անվանակոչ համայնքիոցարման ուսուցչական ու աշակերտական կոլեկտիվների հետ միասին ներկային նաև Մարտունու շրջվարչակազմի ներկայացուցիչներ, զինվորականներ։ Ճարտարի համար 5 միջնակարգ դպրոցում սովորողները հիմնականում պաշտպանության բանակի սպաների զավակներն են, եւ կամա թե ակամա այստեղ կազմակերպող միջոցառումներն ամեն անգամ կարծես զինվորական երանգներ են ստանում իրենց խրոխտ կոչով։ Հնչեց Արցախի օրհներգը, ներկաները հետո ծաղիկներ խոնարհեցին խաղաղություն խորհրդանշող խաչքարին, որը կանգնեցվել է կրթոջախի սաներից Վաղարշակ Գրիգորյանի հիշատակին, ով ապրիլյան դեպքերի ժամանակ զոհվել է թշնամու արկակոծությունից։ Դպրոցն այսուհետ հետ կրելու է Արցախյան ազատամարտում հերոսացած մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի ասպետ Հրայր Պողոսյանի անունը։ Մտահղացումը դպրոցի մանկավարժական խորհրդի անդամներին էր, որն էլ կյանքի կոչեց ճարտարի ավականու որոշմամբ։ Հարթականդակները սպիտակ սավանից ազատում է Հրայրի մարտանկերը Լեռնիկ Աղաբեկյանը, կրթոջախի դարպասների մոտ տնկված եղևնին ևս, որն այսուհետ առաջինը կդիմավորի դպրոց մոտ գործող սաներին, կկրի Հրայր Պողոսյանի անունը։ Հրայրը այն տղաներից էր, որը որ սովորում էր այն վաղ Երևանում, թողեց այդ հանգիստ կյանքը և անմիջապես անդամագրվեց Արցախյան շարժման։ Հպարտ եմ, որ Հրայրին ծանոթ եմ, անձամբ ծառայել ենք իրար հետ, անձամբ կռիվների ենք մասնակցել։ Դպրոցը կմնա իր բարձունքի վրա, մենք աշակերտները բոլորս հպարտ ենք և խոստանում են, որ բարձր կպահեն և դպրոցի պատիվը և Հրայր Պողոսյանի անունը։ Նրա ծառայության նպատակը հայոց երբեմնի փառքի հաստատումն էր, այլ ոչ թե ուսադիրներ կրելը։ Հրայր Պողոսյանի մասին այսպես են խոսում ճանաչողները, իսկ կրթոջախի անվանակոչությունը հպարտություն ու պատիվ է դպրոցի ուսուցչական ու աշակերտական կոլեկտիվների համար։ Այդ անվանակոչությամբ մենք ավելի մեծ պարտավորություն ենք ստանում։ Իրավի մենք այն երջանիկ ազգերից են, որ հարուստ են հերոսական զավակներով, ոգին իրենց դիմակուցով, կենսակերպով, համոզմունքներով ու գաղափարներով մեզ համար դարձել են ուղինիշ, սուրբ մասում և բարձրարժեք։ Ի դեմս Հրայր Պողոսյանի մեր ամբողջ դպրոցական կոլեկտիվը կունենա վսեմ ու բարձր նշաձող։
որը ռուսաթու փարոս է։ Հրայրի հայրը Համլետ Պողոսյանը Լեռնային Ղարաբաղի մարզխորհրդի պատգամավոր էր։ Էությամբ հայրենասեր ու բացառիկ անձնավորություն, մայրը Սվետլանան ճարտարի կապի բաժանմունքի տնօրենն էր, բարի ու համեստ միկին, միշտ իր բարձրության վրա։ Կռահում էին արդյոք ծնողները, որ իրենց մանչուկը 20 տարի հետո կդառնամի ողջ ազգի հպարտությունը, դժվար է ասել, բայց որ դա է իրականությունը, այսօր անժխտելի է։ Նրա բազկի ուժը և անկոտրում ոգու թագը զգացին Գևորգ Հովանը, հարյուրնակողմերը, Վաղո Հասը, Դրմբոնը, գրոհով բանակները, բայց ավաղ, դրանակալ գնդակները միշտ էլ հերոսների են փնտրում։ Հրայրը ընկավ 1904 թվականի հունվարին Սիփանում, կարծես մի ամբողջ կյանք ապրած։ Հրայրի դպրոցական տարիների նկարներն են, ամեն մեկը հիշարժան պատմություն ունի, հայրենիքի նվիրյալի պարտաճանաչության մասին խոսում են ուսուցիչները։ Դպրոցն ավարտելուց հետո Հրայրն ընդունվել էր Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետ, սակայն կիսատ թողեց ամեն ինչ, շտապեց Արցախ, հայրենիքը վտանգված էր, նա այլ կերպ չէր կարող վարվել։ Ասում են Հրայրը շատ էր սիրում Հախվերդյանի կատարումներից լավագույն տղերք է հեռանում են երգը, հաճախ էր երգում ու հեռացավ հավերժանալով բոլորի սրտերում։ Սիրելի ուսուցիչներ, մենք պաշտպանության բանակի զինծառայողներս պատրաստ ենք օգնելու եւ աջակցելու Հրայր Պողոսյանի անունը կրող միջնակարգ դպրոցի ողջ անձնակազմին, քանի որ այս դպրոցում սովորում են մեր սպաների երեխաները։ Նրանց մեջ ցանկանում ենք տեսնել այն հայրենասիրական ոգին եւ դաստիարակությունը, որը ուներ մեր շատ սիրելի Հրայր Պողոսյանը։ Ինչ վերաբերում է Հրայրի կիսատ թողած գործին, այն վաղուց շարունակում է եղբայրը, պաշտպանության բանակի գնդապետ, մարտական խաչ առաջին եւ երկրորդ աստիճանի շքանշանների ասպետ Ժիրայր Պողոսյանը եւ ոչ միայն հայոց բանակի սպան, Հրայրի եւ նրա նման հերոսների կերտած հայրենիքի պաշտպաններն այս պատանիներն ու աղջիկներն են։ Ճարտարի TV-ին միջնակարգ դպրոցի բոլոր սաների համար էլ այսօր շատ հպարտ օր է, քանզի մեր դպրոցը անվանակոչվում է Հրայր Համլետի Պողոսյանի անունով։ Բոլորի համար էլ սա հպարտալի եւ նշանակալի օր է։ Ուրախ եմ, որ մեր դպրոցը անվանակոչվում է այդպիսի հերոսի անունով։ Խոստանում ենք, որ շարունակենք նրա գործը եւ ամբողջ աշակերտները սովորեն ավելի լավ եւ գերազանց։ Հրայր Պողոսյանի անունը կրող ճարտարի համար 5 միջնակարգ դպրոցն առաջնորդվել եւ այսուհետ էլ առաջնորդվի նույն կարգախոսով։ Զենքի ուժով ձեր բերածը կպահպանեն գիտության ուժով։ Գենադի Երեմյան, Աշոտ Գասպարյան, օր։ Այսքանը դուք դիտում էիք օրցելագրի հիմնական թողարկումը։ Բարի գիշեր։